Չգիտեմ այս անգամ գրքերը որքան կբորբոքվեն, բայց ամենայն պատաժային աստղերի շարքում է կրկին Էռնեստ Բեսթը։ Էռնեստ Բեսթը դեռևս մանկուց է սիրել լինել ուշադրության կենտրոնում, լինել էպատաժային։ Դրա համար 13 տարեկանում, երբ ծնողները մեկնել են Ֆրանսիա, տղան տանը մենակ մնալով իր ստեղծագործելու ցանկությունն արտահայտեց ներկելով մազերը։ Դպրոցում սովորեցին Էռնեստի նորարարություններին, դրանց սովորեց նաև հայկական շոու-բիզնեսը։ Էռնեստի դեղին կրակագույն, մանուշակագույն, մորուգույն մազերը տեսնելուց հետո հանրությունը սկսեց տեսնել նրան տարբեր կերպարներում։ Այսօր գրեթե ոչ մի երեկույթ չի անցնում առանց էպատաժային Էռնեստ Բեսթի։ Այս ամենը քիչ է, հիմա էլ տղան պատրաստվում է մասնակցել ռեալիթի շոուի, որի ընթացքում հեռուստադիտողը հնարավորություն կունենա ամեն օր գնահատելու Էռնեստի էպատաժային լինելու չափը։ Էռնեստն իր ազատամտությամբ իր տարիքի շատ երիտասարդների է մղել չամաչել սեփական եսը ցույց տալուց։ Ակումբային կյանքի սիրարների սիրելի էպատաժային Էռնեստ Բեսթը մենք ենք մեր հայրի տասնյակում է։ Երրորդ հորիզոնական Էռնեստ Բեսթ։